Եթերում 02-ի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Ներքին գործերի նախարարության կրթահամալիրում շարունակվում է ոստիկանության ծառայողների ատեստավորման գործընթացը։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն օգոստոսի 29-ին հետևել է ատեստավորման երկրորդ ֆիզիկական պատրաստության ստուգման փուլին, իսկ սեպտեմբերի 1-ին տեղի ունեցած կրակային պատրաստության ստուգման փուլին հետևել է ոստիկանության պետ Արամ Հովանիսյանը։ Մանրամասները տեսանյութերում։ Օգոստոսի 29-ին ներքին գործերի նախարարության կրթահամալիրում կայացել է ոստիկանության ծառայողների ատեստացիայի ֆիզիկական պատրաստության ստուգման փուլը, որին հետևել է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Վահե Ղազարյանը ներքին գործերի նախարարության եւ ոստիկանության ղեկավարության ուղեկցությամբ եղել է մարզասրահում եւ Վասկուղում։ Նախարարը հետաքրքրվել է ինչպես ֆիզիկական պատրաստության, այնպես էլ ատեստացիայի ընդհանուր գիտելիքների ստուգման փուլի ընթացքով եւ հաջողություն մաղթել ոստիկաններին։ Ֆիզիկական պատրաստության ստուգման փուլին նախորդել էր ընդհանուր գիտելիքների ստուգումը եւ այն ծառայողները, որոնք դրական արդյունքներ էին ցույց տվել առաջին փուլում, հնարավորություն են ստացել մասնակցելու այս ստուգմանը։ Ատեստացիայի ողջ գործընթացը տեսանկարահանվում է։ Հիշեցնենք, որ ոստիկաններն ունեն 3 տարի ատեստացիա անցնելու համար։ Ատեստացիան բաղկացած է մի քանի փուլից՝ ընդհանուր թեստավորման փուլ, ստուգարկ ֆիզիկական եւ կրակային պատրաստականությունից, վերջում մասնագիտական թեստավորում, իսկ գլխավոր ու բարձրագույն խմբերի դեպքում նաեւ հարցազրույց հոգեբանական մասնակցությամբ։ Նշված ողջ գործընթացից հետո ըստ արձանագրած ցուցանիշների կբարձրանան ծառայողների սոցիալական երաշխիքները։ Ներքին գործերի նախարարության կրթահամալիր կատարած այս ընթացքում Վահե Ղազարյանը եղել է նաև Շահամիր Շահամիրյանի անվան նորակառույց դահլիճում ծանոթացել պայմաններին։ Նախարարը հետևել է նաև Պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով կրթահամալիրում ուսուցման համար ընդունելություն մրցույթի դիմումների ընդունմանն ու զրուցել դիմորդների հետ։ Սեպտեմբերի 1-ին ներքին գործերի նախարարության կրթահամալիրում տեղի է ունեցել ոստիկանության ծառայողների ատեստացիայի կրակային պատրաստության ստուգման փուլը, որին հետևել են ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանն ու ոստիկանության պետի տեղակալները։ Նրանք զրուցել են ատեստացիա անցնող ոստիկանների հետ եւ հաջողություն մաղթել նրանց։ Կրակային պատրաստության ստուգմանը մասնակցում էին ոստիկանության տարբեր ստորաբաժանումների այն ծառայողները, որոնք արդեն իսկ հաղթահարել են ընդհանուր գիտելիքների եւ ֆիզիկական պատրաստության ստուգման փուլերը։ Կրակային փուլը հաջողությամբ ավարտող ծառայողները կանցնեն նաև մասնագիտական թեստավորում, եւ այդ փուլին էլ դրական արդյունքներ ցույց տված ծառայողների սոցիալական երաշխիքները կբարձրանան։ Հիշեցնենք, որ օգոստոսի 21-ից մեկնարկել է ոստիկանության ծառայողների ատեստացիան, նրանք ունեն 3 տարի ատեստացիա անցնելու համար։ Օգոստոսի 31-ին ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն այցելել է տեսալուսանկարահանող էլեկտրոնային համակարգերի կառավարման կենտրոն, որտեղ նշում էին ՊՕԱԿ-ի ստեղծման 1 տարին։ Օգոստոսի 31-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը նախարարության եւ ոստիկանության ղեկավար կազմի հետ գործնեության մեկամյակի կապակցությամբ այցելել է տեսալուսանկարահանող էլեկտրոնային համակարգերի կառավարման կենտրոն։ Վահե Ղազարյանը կենտրոնի աշխատակիցների հետ հանդիպմանը բարձր է գնահատել արձանագրած արդյունքները, նշել ներդրված նոր համակարգի միջոցով աշխատավարձերի բարձրացման մասին։ Նա շնորհավորել է ներկաներին կենտրոնի կազմավորման մեկամյակի կապակցությամբ եւ հաջողություններ մաղթել։ Տեսալուսանկարահանող էլեկտրոնային համակարգերի կառավարման կենտրոն ՊՕԱԿ-ում տեղի ունեցել աշխատանքային խորհրդակցություն, որին մասնակցում էին ներքին գործերի նախարարության, ոստիկանության եւ կենտրոնի ղեկավարությունը։ Խորհրդակցությանը կենտրոնի տնօրեն Արթուր Ավետիսյանը ներկայացրել է 1 տարվա կատարված աշխատանքը։ Կենտրոնը ստեղծվեց 2022 թվականի հուլիսի 14-ին կառավարության որոշմամբ, և ՊՕԱԿ-ը ստանձնեց տեսահսկման միջոցով կայուն անվտանգային համակարգի ստեղծման պատասխանատվությունը։ Կարճ ժամանակում կահավորվեցին և տեխնիկապես վերազինվեցին կենտրոնի մասնաշենքերը։ Շուրջ 500 աշխատակից ունեցող կենտրոնի գործնեությունը կառավարվում է ժամանակակից թվային տեխնոլոգիաների միջոցով։ Գործնեության արդյունավետության նպատակով կատարվել են ծրագրային փոփոխություններ, ներգրավվել են ատեստավորում անցած մասնագետներ եւ արդեն իսկ գրանցվել են հաջողություններ։ Այս կարճ ժամանակահատվածում կենտրոնի աշխատակիցները դարձել են կուր համակարգ եւ մեծ ընտանիք։ Այստեղ հատուկ ուշադրություն է դարձվում ներառականությանը։ Կազմակերպության աշխատանքներին ներգրավված են նաեւ հաշմանդամություն ունեցող անձինք պատերազմի մասնակիցներ։ Գործնեության թափանցիկության նպատակով գործում է կենտրոնի կայքը եւ էջ սոցիալական հարթակում, եւ չնայած արդեն իսկ արձանագրած ձեռքբերումներին կազմակերպությունը շարունակում է բարելավել ենթակառուցվածքներն ու զարգացնել համակարգը։
Եկավ սեպտեմբերը եւ ոստիկանությունը ավանդույթի համաձայն անցավ ուժեղացված ծառայության։ Գլխավոր նպատակը նույնն է՝ ապահովել երեխաների անվտանգությունը՝ տուն, դպրոց, տուն ճանապարհին։ Սեպտեմբերի 1-ին գիտելիքի եւ դպրության օրը հանրապետության կրթական հաստատություններում հնչեց առաջին զանգը։ Մեկնարկես նոր ուսումնական տարին ինչին զուգահեռ մեկնարկես նաև ոստիկանության զգուշացեք երեխաներն ուժեղացված ծառայությունը։ Տոնական տրամադրությամբ, բայց ողջ զգոնությամբ վաղ առավոտից ուսուցիչների, ծնողների ու աշակերտների կողքին էին նաև ոստիկանության ծառայողները։ Ոստիկանությունը հանգամանորեն է նախապատրաստվել նոր ուսումնական տարվա մեկնարկին, նախապես որոշվել է, որ ուսումնական հաստատության շրջակայքում որ ստորաբաժանումները պետք է իրականացնեն ծառայություն։ Մայրաքաղաքի Խաչմերուկներում պարեկները կարգավորում են ծանրաբեռնված երթևեկությունը, ապահովում հասարակական կարգը, իսկ դպրոցների եւ ուսումնական միուս հաստատությունների մոտ ապահովում անվտանգ երթևեկը։ Դպրոցների բակերում ոստիկանները ուսումնական տարվա մեկնարկի արդիվ շնորհավորում էին աշակերտներին, ծաղիկներ ու փուչիկներ նվիրում նրանց։ Շատ գովելի եւ գնահատելի է ոստիկանության մշտական ներկայությունը եւ աջակցությունը ուսումնական անվտանգ գործունեություն գործընթաց կազմակերպելու համար։ Մարզերում զգուշացեք երեխաներն ուժեղացված ծառայությունն իրականացնում են ոստիկանության մարզային վարչությունների, տարածքային բաժինների, պարեկապահակետային ու պարեկային ծառայությունների եւ ճանապարհային ոստիկանության ծառայողներ։ Մարզերի ոստիկանները եւս փուչիկ ու ծաղիկ նվիրեցին փոքրիկներին, նրանց մաղթեցին արդյունավետ ուսումնական տարի եւ անսահման հաջողություններ։ Զուշացեք երեխաները միջոցառումը անցկացվում է հանրապետության ողջ տարածքում։ Միջոցառմանը ներգրաված են ոստիկանության գրեթե բոլոր ծառայությունները։ Մեկ ամսյակի ընթացքում նախատեսված է անցկացնել օրինապահ հետիոտն միջոցառումը։ Վարորդներին, երթևեկության բոլոր մասնակիցներին մեկ անգամ եւս խնդրում եւ հորդորում ենք ուսումնական տարվա առաջին այս օրերին լինել առավել զգոն եւ ուշադիր, դպրոցամերձ տարածքներում մեքենաները վարել սահմանվածից էլ ցածր արագությամբ, որ չլինի դեպք ու պատահար։ Անենք ամեն ինչ ուսումնական տարին անվտանգ մեկնարկելու եւ նույն անվտանգությամբ ավարտելու համար։ Ոստիկանության ուժեղացված ծառայությունը շարունակվում է։ Թողարկումը շարունակենք քրեական քրոնիկոնով։ Գողության դեպքը ոստիկանության Արաբկիրի բաժնում գրանցվել էր դեռ հուլիսի 21-ին։ Երկարատև ու հետևողական աշխատանքի արդյունքում օրեր առաջ բաժնի քրեական հետախույզներին հաջողվեց ձերբակալել այդ գողության մեջ կասկածվող երկու տղամարդու, որոնց մոտ հայտնաբերվեցին դուր բացելու համար նախատեսված գործիքներ ու բանալիներ։ Նախաքննությունը դեռ կպարզի, թե դրանք քանի անգամ են օգտագործվել, իսկ կոնկրետ դեպքի և բացահայտման մանրամասները տեսանյութում։ Հուլիսի 21-ին ոստիկանության Արաբկիրի բաժնում հաղորդում տված տղամարդը հայտնել էր, որ դրան փականը կոտրել մտել են իր բնակարան։ Մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ գողացել են ոսկյա և արծաթյա զարդեր, իսկ ձեռնարկած գործողություններն արագ արդյունքի չհանգեցրին։ Արաբկիրի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներն արդյունք տվին երկու ամիս անց։ Պարզվեց, որ հիշյալ գողությունը կատարել են 42 և 39 տարեկան տղամարդիկ։ Օգոստոսի 26-ից հերեկը նրանք հայտնաբերվեցին Վաղարշան փողոցում ձերբակալ վեցին և BMW մակնիշի մեքենայով հանդերձ ներկայացվեցին բաժին։ Ձերբակալման պահին 42-ամյա տղամարդը դրամապանակին նմանվող առարկա էր նետել փողոցի աջ կողմում գտնվող արտադրական տարածքի պարսպից այն կողմ, իսկ բաժնում նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց գաղտնի փականով դանակ։ Քրեական վարույթի շրջանակներում կատարված դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեց տղամարդու նետած իրը, որի մեջ կային 18 բանալի, բանալու նմանվող երկաթյա 2 առարկա, երկաթյա 3 գործիք և 1 խարտոց։ Կասկածյալներն ու կազմվածքները ներկայացվել են քնչական բաժին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Օգոստոսի 27-ին ավազակություն էր կատարվել մայրաքաղաքում։ Կենտրոնականի քրեական հետախույզներից 2 օր պահանջվեց հանցագործությունը բացահայտելու և հոր վարած մեքենայով դեպքի վայր եկած ու նույն մեքենայով էլ հեռացած կասկածյալին ձերբակալելու համար։ Նախաքննությունն այս դեպքում էլ պարզելու շատ բան ունի, իսկ տեսանյութում շարադրել ենք արդեն հայտնի մանրամասները։ Օգոստոսի 27-ին ժամը 9:25-ին ոստիկանությունը ահազանգած քաղաքացին հայտնել էր, որ ռոպեներ առաջ մայրաքաղաքի Քաջազնունու փողոցում անայտ անձը գազ է փչել 72-ամյա մորաքրոջ աչքերին, գցել գետնին և հափշտակել նրա հեռախոսն ու պայուսակը, որի մեջ եղել են $300 և 520,000 դրամի ադամանդե քար։
Կենտրոնական բաժնի օպերատիվ խումբը, ոստիկանության Երևան քաղաքի վարչության ղեկավարներն ու քննիչը քիչ անց դեպքի վայրում էին։ Փաստի արդիվ ավազակության հատկանիշներով նախաձեռնվեց քերիական վարույթ։ Քերիական ոստիկանության գլխավոր և Երևան քաղաքի վարչությունների, նաև կենտրոնական բաժնի ծառայողների համատեղ միջոցառումների շնորհիվ հանցագործությունը բացահայտվեց թարմ հետքերով։ Պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարել է Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանի 30-ամյա մի բնակիչ, ով դեպքի վայրը ժամանել իր ազգականներից մեկին պատկանող Opel Magnus-ի ավտոմեքենայով, որը վարել է նրա հայրը։ Հանցագործությունն ավարտին հասցնելուց հետո տղամարդը նույն մեքենայով հեռացել էր դեպքի վայրից։ Օգոստոսի 29-ին ավազակություն կատարելու հիմնավոր կասկածանքով 30-ամյա տղամարդը և նրա հայրը ձերբակալվեցին և տեղափոխվեցին ոստիկանության կենտրոնական բաժին։ Տղամարդի և կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հանրապետությունում շարունակվում է կանեփ կակաչ 2023 համալիր կանխարգելիչ միջոցառումը։ Միջոցառման հերթական արդյունքները կամփոփենք երկու շաբթի, իսկ այսօր ներկայացնենք կոնկրետ բացահայտումներ։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունը ոչ միայն համակարգում է պայքարը ողջ հանրապետությունում, այլև ինքն է բացահայտում հանցագործություններ։ Այսօրվա թողարկմանը կներկայացնենք վարչության երկու բացահայտում։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Գորիսում հաշվառված, բայց ներկայումս մայրաքաղաքում բնակվող 47-ամյա մի տղամարդ ձեռք է բերում և իրացնում խոշոր չափերի թմրամիջոցներ։ Ձեռնարկվեցին անհետաձգելի միջոցառումներ և օգոստոսի 2-ին տղամարդն իր վարած Opel Magnus-ի մեքենայով հայտնաբերվեց Պաշինջաղյան փողոցում գտնվող իր բնակության վայրի բակում։ Մեքենայում էր նաև Երևանցի 50-ամյա մի տղամարդ։ Նկատելով ոստիկաններին 47-ամյա Գորիսեցին, փորձեց արագ մտնել շենք և թաքնվել։ Թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները, որ տեղեկություններն իրացնելիս համագործակցում էին Մաշտոցի ոստիկանների հետ, կանխեցին փախուստը։ Տղամարդիկ ձերբակալվեցին և մեքենայով անդր տեղափոխվեցին ոստիկանության Մաշտոցի բաժին։ Ձերբակալման ընթացքում 47-ամյա Գորիսեցին ձեռքից գցել էր փաթեթ, որը սակայն հայտաբերվեց և արգրավեց։ Պարզվեց, որ փաթեթում մոտ 20 գրամ մեթամֆետամին կա։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց թղթե 4 փաթեթ մարիխուանայով։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում իրականացված խուզարկությամբ 50-ամյա տղամարդու բնակարանում հայտնաբերվեց ներարկիչ և ապակյա տարայի մեջ լցված քացալխաթթվի անհիդրիդի նման ող հեղուկ։ 47-ամյա տղամարդը կալանավորվել և տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ, նախաքննությունը շարունակվում է։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները հերթական օպերատիվ տվյալն իրացրին, համագործակցելով ոստիկանության ՆԱԻԴ-ի բաժնի ծառայողների և կոտայքի պարեկների հետ։ Օգոստոսի 21-ին ժամը 18:10-ին իրավապահները նոր հաճն գետամեջ Խաչմերուկում հայտնաբերել, ձերբակալել և Ford Magnus-ի մեքենայով հանդերձ ոստիկանության ՆԱԻԴ-ի բաժին են տեղափոխել 33 և 35 տարեկան երկու տղամարդու։ Նրանցից մեկի խուզարկությամբ հայտնաբերվել են մարիխուանայով փաթեթ և լիրիկա տեսակի դեղահաբեր։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում իրավապահները պարզել են, որ տղամարդկանց հոգեմետ հաբերն իրացրել է նոր հաճնի դեղատներից մեկի տնօրենը։ 55-ամյա տնօրենն օգոստոսի 23-ին հայտնաբերվել և ձերբակալվել է։ Բաժնում խուզարկությամբ հայտնաբերվել է 20-ից ավելի լիրիկա տեսակի դեղահաբ։ Հաջորդ օրը նրա բնակարանի և դեղատան խուզարկությամբ հայտնաբերվել է ևս 250 հոգեմետ տարատեսակ դեղահաբեր։ Նրա նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Թմրամոլության և անօրինական թմրաշրջանառության դեմ այս օրերին հատկապես ակտիվ պայքարում են ոստիկանության տարածքային բոլոր ստորաբաժանումները։ Ապօրինի թմրաշրջանառությունից արգրավված թմրամիջոցների քանակով անցած շաբաթ աչքի ընկավ արմավիրի ոստիկանների բացահայտումը։ Ոստիկանության արմավիրի մարզային վարչության և Մեծամորի բաժնի քրեական հետախույզները համատեղ միջոցառման արդյունքում բացահայտել են ապօրինի թմրաշրջանառության դեպք։ Օպերատիվ տվյալներն իրացնելիս օգոստոսի 28-ի կեսօրին արմավիր քաղաքի Շահումյան փողոցում իրավապահները ձերբակալել և Մեծամորի բաժին են տեղափոխել արմավիրցի 60-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մոտ 19 գրամ դեղնականաչավուն զանգվածով փաթեթ։ Նա հայտնել է, որ զանգվածը կանեպից պատրաստած թմրանյութ է անձնական օգտագործման համար։ Ոստիկանները սակայն
քաղաքային սրանով չեն սահմանափակվել։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում ձեռնարկած հետագա միջոցառումների արդյունքում պարզվել է, որ թմրանյութը օգոստոսի սկզբին ձեռք է բերել Մայիսյան գյուղի բնակիչ իր հասակակից ծանոթից։ Դատարանի որոշման հիման վրա օգոստոսի 29-ին Մայիսյան գյուղի 60-ամյա տղամարդու տանը Բաքու և Օժանդակ շինություններում իրականացվել է խուզարկություն։ Շամբունում հայտնաբերվել է 3 կիլոգրամանոց ապակյայի 2 տարա, ամբողջովին լցված դեղնականաչավուն մարացած զանգվածով։ Նույն տեղում հայտնաբերվել են նաև նույն զանգվածով ապակյայի և ալյումինե տարաներ։ Գոմում խոտի հակի տակ հայտնաբերվել է նույն զանգվածով փայտե արկղ, իսկ մառանի դրան հետնամասում թղթե փաթեթ։ Այս մեկը լցված էր խառնուրդով, զանգվածում կային նաև կանեփի սերմի նման ոխատիկներ։ Կասկածելի զանգվածը հայտնաբերվել նաև Բաքի Սառնարանի վրա, իսկ լոգարանում դրված աշակերտական պայուսակի գրպանիկում ածխացած հետքերով կաթուցիչ։ Տնամերձ հողամասում կար կանեփանման խնամված 24 բույս, որոնցից մեկը ծաղկամանում։ Ընդհանուր առմամբ խուզարկությամբ հայտնաբերվել է մոտ 8 կիլոգրամ կանեփանման չորացած զանգված։ Տանտերը հայտնել է, որ կանեփին ինքն է ցանել ու աճեցրել, իսկ զանգվածները կանեփից պատրաստված թմրանյութ են։ Նա ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության մեծամորի բաժին։ Իրավապահների բացատրական աշխատանքի արդյունքում նա խոստովանել է, որ օրեր առաջ 20,000 դրամով թմրանյութ է իրացրել իր հասակակից ծանոթին, ու դա միակ դեպքը չէ։ Նշանակվել է փորձաքննություն, տղամարդը ձերբակալվել է, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Արմավիրի ոստիկաններն աչքի են ընկնում ոչ միայն թմրաշրջանառության դեմ պայքարում։ Անցած տարվա արդյունքներն ամփոփելիս ավանդույթի համաձայն հատուկ հանձնաժողովը որոշեց նաև մայրաքաղաքում և մարզերում լավագույն բաժինները։ 2022 թվականի արդյունքներով մարզերում լավագույնն է ճանաչվել հենց ոստիկանության արմավիրի բաժինը։ Ճանաչել տարվա լավագույն ստորաբաժանում Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության արմավիրի մարզային վարչության արմավիրի բաժինը։ Լավագույնը ճանաչվելու լուրը բաժնի աշխատակիցներն ընդունել են ոգևորությամբ, շնորհավորել միմյանց և շարունակել աշխատանքը ինչպես միշտ նվիրումով ու եռանդով։ Այստեղ յուրաքանչյուրն է գիտակցում, որ լավագույնը ճանաչված բաժնի աշխատակից լինելը ենթադրում է բարձր պատասխանատվություն, ջանք ու եռանդի կրկնապատկում, միշտ առաջինը կամ առաջիններից մեկը լինելու համար։ 2022 թվականին արձանագրված հանցագործության 800 դեպքից բացահայտվել է մոտ 700-ը, տպավորիչ արդյունք է։ Բաժնում այս մասին ասում են հպարտությամբ, բայց նաև հավելում, չպիտի հանգստանալ ու բավարարվել ձեռքբերածով։ Պիտի աշխատել օրենքի և օրինականության տառին և ոգուն հավատարիմ, առանց սխալվելու իրավունքի։ Ոստիկանության արմավիրի բաժնի անձնակազմը իր հետևողական աչալուրջ և համախմբված աշխատանքի արդյունքում է կարողացել հասնել նման հաջողության։ Բաժնում բարեհոգեբանական վիճակը բարձր մակարդակի վրա է, ինչի արդյունքում բոլոր ծառայողները մեկը մյուսի հետ համագործակցելով կատարում են իրենց առջև դրված խնդիրը և մեկը մյուսի հաջողությամբ հպարտանում։ Արմավիրի բաժնում համոզված են, աշխատանքի արդյունավետությունը պայմանավորված է ոչ միայն պրոֆեսիոնալ գործելակերպով, այլև բարեհոգեբանական մթնոլորտով, միմյանց հարգելու, լսելու, սերտորեն գործակցելու և օրինականության պահպանման գործում միշտ հաջողելու նպատակադրմամբ։ Ընդունված կարծիք է, քրեական հետախուզությունը ոստիկանության ողնաշարն է, բայց հանցավորության դեմ պայքարը արդյունավետ է, երբ համակարգված և համատեղ աշխատում են քրեական հետախույզն ու համայնքային ոստիկանը, անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի և բարեկապահակետային դասակի ծառայողը։ 2022 թվականի ընթացքում ոստիկանության արմավիրի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքը կատարել է իր առջև դրված յուրաքանչյուր խնդիր, բացահայտելով սպասարկող վարչական տարածքում արձանագրված հանցագործությունների գերակշիռ մասը, ունենալով գոհացուցիչ և բարձր ցուցանիշներ։ Լավագույնը ճանաչված արմավիրի բաժնի ծառայողների բացահայտած դեպքերի գերակշիռ մասը, ինչպես նախորդ այս տարի ևս, հասարակական անվտանգության և հասարակական կարգի, կյանքի և առողջության դեմ ուղղված հանցագործություններ են, քիչ չեն զենք զինամթերքի և թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերը։ Բաժնի ողջ անձնակազմի ներդրած ջանքերի և հետևողական աշխատանքի արդյունքում սպասարկվող տարածքում նվազել են սեփականության դեմ ուղղված հանցագործությունները, մասնավորապես անձնական ունեցվածքի, հափշտակության և բնակարան
հրահանային գողությունների դեպքերը։ Դրանց մեծ մասը նախականխվել կանխվել են պարբերաբար իրականացվող շրջայցերի, ինչպես նաև առավել հանցածին և հավանական թիրախանդիսացող վայրերը մշտապես ուշադրության կենտրոնում պահելով։ Հանցագործությունների նախականխման, կանխման և բացահայտման ամենօրյա աշխատանքում իր ուրույն տեղն ունի նաև բնակչության շրջանում տարվող բացատրական աշխատանքը։ Դրա շնորհիվ սպասարկվող տարածքում համեմատաբար նվազել են հանցավորության մի շարք դրսևորումներ։ Աշխատել և ծառայել մի բաժնում, որը ճանաչվել է տարվա լավագույն բաժին, առավել պարտավորեցնող է բաժնի յուրաքանչյուր ծառայողի համար։ Բաժնի յուրաքանչյուր ստորաբաժանում սերտ համագործակցում է մեկը մյուսի հետ։ Տեսանեկարանող սարքերի միջոցով բաժնից մշտապես հսկվում են արմավիր մտնող և դուրս եկող ճանապարհները, իսկ շուրջօրյա արտաքին ծառայությունն իրականացվում է քաղաքի ներսում, ինչը օգնում է վերահսկելի պահել օպերատիվ իրավիճակը։ Դրական լիցքերով ենք հեռանում Արմավիդի բաժնից, բայց չենք կարող չանրադառնալ նաև հայրենիքի պաշտպանության և ծառայողական պարտականությունները կատարելիս հերոսաբար զոհված ծառայողներին։ Նրանք իրենց կյանքն են նվիրաբերել պետականության կառուցման գործին։ Ծառայակից ընկերները սրբորեն են պահում նրանց անուններն ու պատգամը՝ հայրենիքին ծառայել նվիրումով, լինել օրենքի և օրինականության աննահանջ զինվորը։ Արմավիդի բաժնի ծառայողներին հաջողություն մաղթենք և բարի ծառայություն։ Վերջում հիշեցնենք, որ Պարեկային ծառայության մայրաքաղաքի և բոլոր մարզերի ստորաբաժանումներում ծառայության անցնելու համար ընդունելություն մրցույթն արդեն սկսվել է։ Ծառայությունում կանանց ներգրավվածության բարձրացման նպատակով սահմանված 368 տեղերի գերակշիռ մասը 299 տեղ, ընդհանուր թվի ավելի քան 81%-ը հատկացվել է իգական սեռի դիմորդներին։ Հաջողություն ենք մաղթում բոլոր դիմորդներին, իսկ մեր թողարկումն ավարտվեց։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Մենք Պարեկային ծառայողներ ենք։ Շուրջօրյա ծառայությամբ պահպանում ենք հասարակական կարգն ու անվտանգությունը մեր երկրում։ Հայտնաբերում ու բացահայտում ենք հանցագործություններ, վարչական իրավախախտումներ, հանուն ապահովության և բնականոն կյանքի։ Ապահովում ենք ճանապարհային երթևեկության անվտանգությունը։ Հիշեք, տանը սպասում են ձեզ։ Պաշտպանում ենք մարդու իրավունքները և ազատությունները, պահպանում բոլորիս ընտանիքների և երեխաների անդորը։ Մենք ուժեղ ենք ու բարի, որովհետև մեր նպատակն է արդարության հաստատումը, մարդկանց անվտանգության ապահովումը։ Մենք Պարեկային ծառայություն կոչվող մեծ ընտանիքի անդամներ ենք, որն իր գործառույթներն իրականացնում է նաև հատուկ հոգատարությամբ։ Պարեկային ծառայությունը ուժեղ է նաև կին ծառայողներով։ Եղիր ուժ մեր երկրի համար։ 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 Միասին մենք։